Դուքեյք, Հանս Զիմերը, Հոքինգը։ Ես որ SpaceX էի գնացել, դեռ մի բան ինչ շատ զարմացրեց SpaceX-ը, դիտական ֆանտաստիկան ավելի կարևոր է, քան գիտությունը։ Ինչ է այդ ամեն ինչը, մեզ պետք ու ուրա այդ ամեն ինչը մարդկությանը տանելու։ Շատ շուտով մենք կարողանանք արդեն գտնենք այն մոլորակները, որոնց վրա բուսականություն կա։ Այլ մոլորական կյանք հայտնաբերել ժամանակի հարց է։ Բարև ձեզ։ Այսօր մեր պոդկասթի հյուրն է աստղաֆիզիկոս եւ Starmus ֆեստիվալի հիմնադիր Գարիկ Իսրայելյանը։ Նրա հետ զրուցել ենք տիեզերքի, այլմոլորակայինների, երաժշտության, գիտության եւ այլ հետաքրքիր թեմաների շուրջ։ Անպայման բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք լայք կոճակը եւ եթե հավանում եք այն, ինչ որ մենք անում ենք, մեր նախագծին ֆինանսապես կարող եք աջակցել Patreon-ի միջոցով։ Շատ շնորհակալություն բոլոր այն մարդկանց, ովքեր դա արդեն անում են։ Մեր ոդկասթի գործընկերն է Hexact ընկերությունը, ում կողմից այսօր եւս ունենք նվեր գիրք լավագույն մեկնաբանության համար, Ազիմովի Foundation գիրքը։ Նես որ դուք գրեք ձեր կարծիքը, իսկ մենք գնացինք։ Բարոյն Իսրայելյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Գործերը արտակարգ։ Հա, դա շատ լավ է։ Երևի առաջի հարցը կլինի Starmus-ի մասին, երբ որ մտա Starmus-ի ֆեստիվալի էջը, այդտեղ արտիստներ բաժնում, մի հատ իմ կարծիքով լեգենդար նկար կար, որտեղ Դուքեյք, Քուինի լեգենդար գիտարիստ Բրայան Մեյը, Հոքինգը, Հանս Զիմերը, Interstellar-ի ֆիզիկայի մասին գրողը Թորնը, ճիշտ ասեցի։ Կիփ Թորնը։ Կիփ Թորնը։ Այդ մարդկանց հետ բոլորի հետ դուք աշխատել եք։ Այո։ Այո։ Կարելի ասել աշխատել եմ բոլորի հետ։ Իսկ այդ հայտի ֆիզիկոսներին ու տենց լեգենդար երաժիշտներին ինչն է միավորում իրար հետ։ Մի քանի բաներ միավորում իրանց, նույնիսկ մի բան չէ։ Իրանց միավորում էր այն համոզմունքը, որ նախ գիտություն արվեստը, դա իրարից այդքան էլ տարբեր բաներ չեն, դրանք շատ նույն բանն են։ Երկրորդ իրանց միավորում էր այն բանը, որ արվեստը ներկադարաշրջանում շատ պետք է օգնի գիտությանը, թե մարքեթինգի, թե պոպուլարիզացիայի բոլոր հարցերում, որ այսօր գիտնականներին պետք է աջակցել։ Այդ աջակցումը ստանում ենք ոչ թե ընդհանրապես սպորտսմեններից, ոչ թե քաղաքական գործիչներից եւ այլն, այլ ստանում ենք առաջելին արվեստագետներից։ Այսինքն մենք հասկացանք, որ եթե ինչ որ կան մարդիկ, որոնք առաջինը կհասկանան գիտությունը ու կօգնեն գիտությանը, առաջելին արվեստագետներ։ Այո։ Դա մեր համոզմունքն էր ու բարձրանում ենք դրանում չենք սխալվել։ Այդ շատ լավ է։ Իսկ Բրայան Մեյի հետ ո՞նց եք ծանոթացել։ Բրայան Մեյի ես ծանոթացել եմ 98 թվականին, արդեն 25 տարի կլինի։ Շատ հետաքրքիր հանդիպում էր։ Ես ուսանող էի, մեծ ֆանատ էի Քուինի ու ես երևի առաջի Հայաստան Քուին բերողներից մեկն եմ եղել, որտեղ ես որ Քուին բերեցի Հայաստան, իմ ընկերների շրջապատը ամեն դեպքում, որոնց հետ ես միշտ վինիլներ էինք այն ժամանակ դիսկեր էինք բանանում, որ ոչ մեկ չգիտեր Քուինը։ Իսկ այդ 80-81 թվի մասին։ Ամեն ինչ գիտենք, բայց Քուինը ոչ մեկ չգիտեր։ Իսկ ես շատ Deep Purple-ը։ Հա, այդ ամեն ինչ բոլորը գիտեն, բայց Քուին չկար։ Հա։ Ես այդ հաստատ գիտեմ, որովհետև քաղաքի այդ նեյրոնային ցանցը, այն մարդիկ, ովքեր զբաղվում էին դիսկերի արկով աճարկով, այն ժամանակ դեր արկելված էր, չէ՞։ Հա։ Բայց մենք բոլորս իրար գիտենք։ Մենք գիտեի ով էր վաճառում, որտեղ անուններով, հեռախոսներով զանգում հանդիպում էինք, ինչեր կասետները ինձ ցանակում փոխանցում էին եւ այլն։ Մեր այդ բանը ցանցը երաժիշտներ, խմբերի ովքեր մենք գիտենք, բոլորը գիտենք ով կա մեջը, բայց Քուին չկար։ Ոչ մի չուներ Քուին։ Ու ես այդպես պատահական գնացել եմ մեր բացիկա տրիգայի մտուսանողական ճամբար եի գնացել ընկերոջս հետ, ու հետո գնացինք սեվ շուկաները ընդերի, որ դիսկեր առնեինք, ու այդ վաճառողներից մեկը ինձ հավոսում էր, սենց բան, որ Քուինը ոնց Քուինը չգիտես, սենց ասում չգիտեմ, ու ինքը շատ թանկ էր վաճառում, այն ժամանակ 60 ռուբլի էր, հա, որտեվ նոր էր, նոր դիսկեր ու փակ էր,
Ես ասում եի, տանեմ, լսեմ, հետո էլի որ կարողա դուրս չի գալի, ես ասում եմ, չէ, չէ, չի անպայման դուրս կգա, բան։ Ես հիշում եմ, նույնիսկ ինչ դիսկ էր առա, Իրանից, կարծեմ 4-ը դիսկ առա։ Իրանից, մենք ժամանակ Ֆլոյդի շատ մեծ ֆանատներ էինք, Ֆլոյդի Wish You Were Here-ը սա առա, որտեղ մեր մոտ լավ վիճակում չկար։ Մի հատ Էլթոնի բաներ, collection-ներ, Էլթոնի լավ երկերը, Էլթոն Ջոնի, հա։ Ու մեկ էլ բանը, բաքսավատի բանը, Technical Ecstasy, դիսկը շատ էի սիրում, շատ շատ։ Այդ շատ ուժեղ ալբոմ էր։ Այդ իրանց այդ 3 ալբոմները Սավաթը, որ ցած progressive մի հատ հետևից հանեց, չէ՞, Sabbath Bloody Sabbath, Sabotage, Technical Ecstasy, այդ տրիլոգիան էլի։ Հա։ Շատ progressive էր, չէ՞, տրիլոգիան, որտեվ իրանց բանից հետո մեկ էլ եկավ այդ տրիլոգիան, հետո էլի մի քիչ փոխվեց, չէ՞, Սավաթը։ Այդ տրիլոգիան շատ էի սիրում, ու որ Technical Ecstasy-ն էլ տեսա, էլ արդ չմատածեցի, ինչ կին ասես տվեցի։ Բայց ու այդ Queen-ը առա, Queen-ն էլ որ վաճառեց ինձ բանները, Day at the Races, 76 թվի, այդ Save ալբոմ, որ մեջը բան, Somebody to Love, այդ լալի հիթերն էին իրանց, բերեցի տուն, լսեցի դուրս չեկավ։ Ոստիս ինչ խայտարը գոնց եմ խապնվել եմ, ես կան փող տվեցի եվ այլ եվ այլ է, գիտենք էրի, որ մեր են ժամանակ բան է, ուղեղը սովոր չեր տենց իր աշտություն լսեմ, մենք լրև հարդրոքի վրա ինք։ Հա, ինքը մի քիչ ավելի պրոգրեսիվ է։ Ու ես այդ ժամանակը չտվեցի Queen-ին, էլի, դրեցի մի կողմ դիսկա, ասացի թող մնա այնտեղ, մի օր կտեսնեմ ինչ եմ անելու, բայց այնտեղ մի երկար որ դուրս գալիս էր, այդ բանը այն Tie Your Mother Down, Rocky Ivanov երկա, որ Brian-ն է հենց գրել, այդ երկը մեկ-մեկ դնում էի ես, բայց հետո որ alarm է տեղից վեր կանամ, գնամ փոխեմ, շարնակվում էր երկը, դիսկերի լավը այդ էր, էլի, որ ստիպված պտի լսես, չէ, չես կարդալ դես որ այից էլ, հետո լսում էի, հետո մեկ մի երկը լսեցի, ասեցի դե լավ էս էլ ոչինչ, հետո մի քանի ամիսներ անցավ այն մյուս երկը լսեցի, ասեցի դե լավ էս էլ ոչինչ, հետո քիչ-քիչ-քիչ սկսեց այդ բանը ոնցոր մտնել, հետո մի քիչ ավելի շատ ու մինչև հասկացա ես այդ ալբոմը մոտ կես տարի տևեց, հետաքրքիր բաներ, շատ բաներ, հետո որ տևեց, արդեն սկսեցի բան դառնալ, ոնց թե էսի, էսի խումբա, կես տարի տևեց, նո սկսեցի հասկանալ, ընկերներից սկսեցի բանաներ, իրանց համոզել լսել, իրանք սկսեցին լսել, ոնց թե էսի, ինչա, էսի խումբա, ոնց թե Queen, ու սկսեցինք բան գալ մյուսները, ալբոմները, ու արագ գտանք մի անգամից մի քանի ալբոմներ, այդ մանը իրանց Live Killers-ը գտանք, դեն Night-ի օպերան հենց գտանք, մի անգամից ծաղաց չորացանք տեղում, մոնը ես ինչ են անում, բան, հետո հետ գնացին Queen 2-ը, բանը, Sheer Heart Attack-ը, դիսկերը դրանք շատ պրոգի մեջ են արդեն, բայց շատ հզոր դիսկեր են էլ, ինտեղ խորային, այդ Freddy-ի այդ սաղ էքսպերիմենտները, ընդեղ չէ, ու լրիվ մենք արդեն Queen-ի վրա բար եղակ, ես մեր ընկերներով էլի վերակ ես չէ, ես կազմակերպեցի առաջի դիսկացիա կան համասարանում Queen-ի նվերված։ Ու ոնց անցավ։ Շատ շատ ուժեղ, ես մյուս օրը բոլոր սաղները գալիս էին ինձ, ասում էին կարաս ձայնագրես կասետներով դատարկ, որ իրանց համար Queen ձայնագրեմ։ Հետո երիտասարդական պալատի վերևում դիսկացեկական են ժամանակ այդ բանի, այդ կուկուրուզի վերևը, ես դրա դիջեին էի ճանաչում, Մեատրոս տղա էր, իրան խնդրեցի, որ մի օր դիսկացեկան տա ինձ, որ ես Queen-ի դիսկո սարքեմ, որ արդեն 6-7 դիսկ կար մոտս, ու պայմանավորվեցինք, տվեց մի օր, որ ես դիջեի լինեմ, ու սենց ահագի մարդ հավաքեցինք, ու Queen-ի դիսկացեկա արեցինք, շատ շատ ուշեղ, շատ, արդեն այդ ժամանակ գեյմը դուրս էր եկել, Yeah. 81 թիվեր, գեյմներ դուրս եկել, 82 թիվներ, հետո բան էր Hot Space, բան լրիվ դսկսեն, շատ շատ ուժեղ էր էլի, ու Brian May-ին այդ ժամանակ ու սանուր ժամանակ տենց մենք իմացանք որպես գիտարիստ ինչ էր, իր այդ հզորությունը, իր այդ ոճը, որ ոչ մի հետ չես խառնի այդ գիտարի ձայնը, ես պոստերը մեջ Brian-ի ունեի, որ իմացանք, որ ինքը աստրոֆիզիկայա սովորել, շատ ոգևորվեցինք, ոնց թե, ես ինչա, բան, հետո իմացանք, որ Queen-ի 4-ն էլ բարձագույն կրթությունով շատ լուրջ ժողովուրդ են եղել իրանք, ու շատ արդեն խմբի վրա սկսեցինք հետազոտել իրանց բանը տենց, ու Brian-ը միշտ դարավ մեր այդ top գիտարիստների ցուցակի մեջ մտավ, էլի, top 5-6 օր կային դրա մեջ էր ինքը։ Իմ համար երևի top-ը Jimmy Page-ն է։
Հա, հա, դրանք ինձ թվում է շատ տարբեր են, ասենք շատ դժվար է բանանել, ես միշտ համարում եմ, ես ուզում եմ քերին չես կարող ասես օրնա լավը, ամեն մեկը տարբեր է։ Հա։ Չէ։ Հա։ Իրանք էլ հիմա ոնց Page-ին չես համեմատի, մատի իր հետ կամ Gilmore-ի հետ, սա տարբեր է, չէ։ Legend-ը, Jimmy Harris, ամեն մեկը իր ոչնա, ամեն մեկը իր ձայնն է, ամեն մեկը իր բանն է, դեմք ունեն էլ իրանք դրա համար, ես վախում եմ համեմատել այդ գիտարիստը։ Ու հետաքրքիր է, գիտեք ի՞նչն է, օրինակ որ այդ երաժիշտ նեն լսում ես այդ խմբերին առաջին օտայից դու կարող ես հասկանալ որ խումբն է միանգամից եթե դու սկզբի ծրագիր ունեն էլի առաջի երկու հատից չիմացար թե օտով անվագում ուրեմն դու չես հասկացել ռոք մուզիկա մասին է պարտավոր ես այդ հասկանաս էլի դա նշանակ մենք հասկացում ենք այս ժամանակ միաշ այդ հետաքրքիր էֆեկտ կա մենք բոլորս ուսումնասիրում ենք թե այդ խմբում ով է ինչ նվագում գործիքները գործիքները մենք բոլոր երաժիշտներին խմբերի գիտենք որ բասիստը սա է, սկզբնական փողը սա, անուններով բոլորին գիտեն։ Այդ էֆեկտը հետո վերացավ։ Հա, հիմա քայլը դուսածը դուրս չեկա, որ այդ կարևոր բանը, որ որտեվ իրանք բոլորը ինդիվիդումներ էին ու առանց իրանք խումբը խումբը չէր։ Չկային էլի, հետո խմբի մեջ որ փոփոխություններն ու վրազգում էինք մենք։ Հա, մի անգամից տեսնում էինք, որ բասիստը ուրիշ արդեն։ Հա, միանշանակ։ Այնքան հետաքրքիր ժամանակ էր այդ մեր ռիսերչը ինք անում, ոնց որ պրոգ ռոքի, ռոքի մեջ էլի շատ։ Հա, հա, ու իրական խմբեր կան, օրինակ, չգիտեմ, Led Zeppelin-ը, որ իրանց բարաբանշիկի մահից հետո ընդհանրապես չի լինի։ Չփոխեցել, ընդհանրապես կանգնացրեցին իրացրեցին, որտեվ չեր լինի, ինստեղ հաբոն հեմինում բերեցին այսօր։ Փոխարինես։ Չէ։ Մի անգամ են իրանք համերգ տվել Bohemi տղու հետ։ Որ էլի բարավաշի։ Ես Jason-ի ճանաչում եմ անդրադառնալ։ Անցավ ճանաչում։ Ոնց որ շատ մեծ երկրպագուհական երաշտության։ Հա, հա, շատ։ Իսկ Starmus-ի մեջ այդ արմատները դրած ախորքային երաշտության։ Հա, այդ արմատները մենք դրեցինք տարբեր պատճառներով, նախ որ մենք Brian-ի հետ ստեղծեցինք իրականում Starmus-ը, էլի, որովհետև մենք երկուսս էլ տեսնում էինք, որ իրար հետ կապ ունեն երաշտությունը, սկզբից աստղագիտությունն էինք։ Տեսերքն էին կապում, հետո լայնացրեցինք մի քիչ, մեծացրեցին։ Բայց երբս էլ տեսենք, որ այդ բանը կա, օրինակ Brian-ը միշտ ասում էր, ասում է, ես չեմ հասկանում, ես որ երիտասարդ էի, ինձ ասում էին պիտի ինտրես, կամ գնում ես երաժշտության կամ աստղագիտություն։ Բայց ես ասում էի, ինչի՞ չեք թողում, կամ ես երկուսն էլ ուզում եմ։ Ու ասում է, մեր ժամանակ շատ քար էր այդ դրված էլի, որ չես կարող երկուսն էլ լինես, պիտի կամ նա լինես, կամ նա լինես։ Ու դրա համար հիմա մենք որ արդեն մի քիչ բան արած, ասում ենք, ես Starmus-ի իդեան դրեցինք, որ ոչ երկուսն էլ կարանք նույն բանի տակ բան, ու մենք դրա մեջ արդեն սկսեցինք մի քիչ ավելի խորի իմաստ դնել։ Ու որն է այդ խորի իմաստը։ Դե մենք հասկացանք, որ մեր բաները այդ գիտնականների մեծ մասը շատ մեծ երաժշտության ֆանատներ են, շատ մեծ մասը երաժիշտներ են։ Բոլորը նվագում են գործիքներ, բոլորը այդ խմբերին գիտեն։ Ու պարզվեց, որ մենակ այդ խմբերը չէ, դասականից էլ ամեն ինչ շատ լայն սպեկտրով։ Շատ լայն սպեկտրով է։ Ու պարզվեց, որ այդ բոլոր երաժիշտները շատ լուրջ երաժիշտները, ում հետ որ ես սկսեցի ճանաչել Brian May-ի միջոցով, բոլորը շատ մեծ ֆանատներ էին նախ աստղագիտության, աստրոֆիզիկայի բանի ու ոչ միայն։ Ընդհանրապես գիտությունով շատ հետաքրքրվող մարդիկ էին, շատ։ Ու դից որոշեցինք, որ նրանց հետաքրքիր կլինի հանդիպել գիտնականներին, գիտնականներին էլ հետաքրքիր է նրանց հանդիպել։ Նույն իվենթի տակ, նույն բանի մեջ, սա առաջի բանն էր։ Երկրորդը մենք ասացինք, որ շատ գիտնությանը կօգնի, եթե այդ մարդիկ սկսեն պրոմոտ անել։ Հա, խոսեն նրանց։ Խոսեն իրանց, ման իրանց սոցիալական ցանցերում, իրանց բաներում գրեն գիտեն, ինչքան կարևոր է գիտությունը եւ այլ եւ այլ, հա։ Դա երկրորդն է։ Իսկ երրորդ բանը, որ ամենալուրջն էր, որը ամենա, որ ավելի այնպես երկարաժամկետ բանն է Starmus-ի, հետո էր, որ մենք հասկացանք, որ արվեստագետների մի սերում դա գալիս, ու արդեն կա այդ սերունդը, որի մասին շատ քիչերը գիտեն։ Որոնք շատ ոգեշնչվում են գիտության բաներով, հայտնագործություններով, ես 21-րդ դարի գիտությամբ։ Հա, ու այդ իրանց creative ստեղծագործական բանին սկսել է ազդել շատ։ Հա, որովհետև մենք 4-5000 տարի ունեցել ենք արվեստ,
որը ֆունդամենտալ իրան ազդող պարամետրերը եղել են մարդու բեյսիկ զգացմունքները՝ սիրել, ատել, հայրենասիրություն, դավաճանություն, չգիտեմ, հավատ, բան, այդ բաներն են 5000 տարի արվեստը դրանով ապրել։ Հա, չէ՞։ Հա, մեծ զգացմունքային բան, հա, զգացմունքների վրա է նստած արվեստը, զգացմունքներն էլ դրանք են եղել։ Մարդու ուրիշ բան չի զգացել 5000 տարվա մեջ, միշտ նույն բաներն է զգացել։ Ու հիմա մենք եկանք հասանք մի հատ հետաքրքիր փուլ 21-րդ դար, որ գիտությունը հասանելի դարձավ շատ-շատ երկրին։ Հա, բոլորին։ Արվեստագետներին ու շատ արվեստագետներ սկսեցին հետաքրքրվել։ Որ հետաքրքրվեցին, մտան, սկսեցին հետաքրքրվել, թե ինչ բան է գենետիկան, կան ինժեներիա։ Ոնց դու կարաս մարդուն փոխես փաստորեն։ Ու դրա հետ կապած շատ ֆիլմեր սկսեցին։ Շատ բաներ է սկսվում, հետաքրքիր հարցեր է։ Ու այդ հարցերը, որ բարձրանում են, արվեստագետների վրա սկսեց ազդել, դա իրենք սկսեցին հասկանալ, որ մի ոպես տեղ ինչ-որ բան է կատարվում զգացմունքների հետ, որ առաջ չի եղել։ Հա։ Արվեստական ինտելեկտ կամ տիեզերքի խորությունը, սև խորոշներ, բան, մարդիկ սկսեցին մի քիչ դրա մեջ լուրջ բան անել, ու դա սկսեց ազդել իրենց վրա։ Ու իրենք սկսեցին ստեղծագործություններ անել, հենց դրանցով ոգեշնչված։ Իրանք դա մտան վիզուալ աշխարհ։ Հա, ունակ շատ վիզուալ արտիստներ սկսեցին դրանով աշխատել։ Չես սուբատոմիկ ֆիզիկայով սկսեցին բաներ սարքել, փյուրեխների ֆիզիկայի վրա, շատ հետաքրքիր բաները։ Ֆրակտալների գաղափարի վրա շատ դիզայներներ սկսեցին աշխատել, հա։ Այդ բանը սկսվեց գիտության ազդեցությունը արվեստագետների վրա։ Ու նաման էլ տեզերքը միշտ ա եղել իրանց մոտ, դե պարզ ա, տեզերքով միշտ են ոգեշնչվել։ Ու դրա մեծ ապացույց է եղավ նաև այն, որ 60-ական թվականներին, որ տիեզերքի բանը սկսվեց, Գագարինի բանը, չէ, Space Race-ը, որ սկսվեց, լուսին իջնելը։ Այդ պիկներ երևի։ Լուսին իջնելը պիկներ, որոնք Դեյվիդ Բոուից սկսած վեր, սաղ սկսեցին գրել երկեր դրա մասին, ու այդ նույն այդ սերունդը, որ պրոգը սկսվեց 60-ականների վերջին, իրանք բոլորը, Բրայան Ինոյից սկսած բանից վերա, բոլորը դրա ազդեցության տակ են ընկել շատ խորը։ Հա, հաստատ։ Գիտեք ինչ հիշեցի, Էլոն Մասկը, որ մեքենան ուղարկեց տիեզերք Տեսլան, հիշում եք ինչ երգի տակ էր, հենց Դեյվիդ Բոուի Ground Control to Major Tom. Հա, Space Oddity տակ էր։ Հա, Space Oddity։ Space Oddity-ն մենք Star Wars-ի ժամանակ աստրոնավտ Քրիս Հատֆիլդը, կանադացի, որ տիեզերքում առաջի անգամ երգել էր, գիտարով, որը Դեյվիդ Բոուին լսում էր լայվ, ոնց էր ինքը այսպես դա երգում, ու վրաս բան էր արել, ինտերնետով գրել էր բան, Hello Boy բան, ու մի անգամից դա պայթեց, շատ ուժեղ, Star Wars-ին երկու անգամ Քրիս Հատֆիլդը այդ երգը երգել է Ռիք Բեյկմենի հետ, նա նվագում էր, սա երգում էր, ինքը շատ մեծ հիթ է եղել դրա պատճառով։ Բայց Բոուից բացի շատ-շատ էր ազդվեցին այդ լուսնի բանից, ու շատ քչերը գիտեն, որ օրինակ երբ որ լուսնի էին իջնում Armstrong-ը, դրա ժամանակ BBC-ն live ցույց էր տալի Pink Floyd-ի համերգը, ստուդիայում Floyd-ը նվագել է, ես չգիտեի, դա սինխրոնիզացված Neil Armstrong-ի իջացնելու հետ 69 թվին, ու իրանց երգերն էին կատարում, թե իմպրովիզ էր, իրանց գործը իմպրովիզ է եղել, նվագում են, հա, հա, նվագում են, ու դրա բանը կա, դրա բանը կա, մենք 50-ամյակը, որ նշում էինք, BBC-ն ուզում էր տակրկներ Floyd-ը, ու բանը, մենք ուզում էինք դա բան անենք, ես Գիլմորին գրեցի, որ արի բան անենք, այդ բանը հենց Star Wars-ի ժամանակ անենք, ինքը ասեց, բաչե բանը, նա շատ դժվար է Գիլմորին տեղից շարժել, էլի մի բան անել, որտեվ ինքը շատ բան է, էլի ստատիկ մարդ է, բան արեց, վերջը, ու հետո Հանսին ասացինք, Հանսը ինքը սկսեց Գիլմորին բան անել, Հանսը սկսեց Գիլմորին բան անել, որ շատ զիլ կլինի Դեյվիդ արի անենք, էլի այս բանը պրոյեկտը, էլի չհամոզեց, վերջը հետո Հանսը ասեց, դե լավ, ասեց Բրայանին ասենք բանի, Բրայանը ասեց, չէ, ասեց, թե Դեյվիդը բան չի անում, չի անի, էլի չորսը կողմից բան են արել, ես չգիտեմ, այդ հարցը ինչներ, երևի Waters-ի հետ էր կապված, որովհետև BBC-ն ուզում էր, որ line-up-ը բան լինի, նույնն է եղնի, նույնն է լինի, չէ լինի, էլի, բանը, մի խոսքով, այդ չստացվեց,
Բայց ես ինչ եմ ասում, որ շատ քչեր գիտեն, որ հենց այդ դրա ժամանակ Pink Floyd-ը live BBC-ում նվագում էր, ու BBC-ն ցույց էր տալիս, մի կողմից Armstrong-ի իշներ է, մյուս կողմից Floyd-ի live նվագել է ստուդիայում։ Երկու լեգենդներ միացել են իրար, էլի։ Հա, հա, այտենց շատ օրինակներ կա, շատ, բոլոր երաժիշներն էլ Ինոյից սկսած, բանից վերջացած ասում են, որ լուսին իջնել է այդ Space Race-ը շատ ուժեղ հաստել է իրանց այդ այդ 69-70 թվերի վրա։ Հա։ Ու հետաքրքիր է, գիտեք ինչա, ոնց որ գիտությունն է ազդում երաժիշտների վրա, որոնք դրանից ստանում են իրանց մուսան, կարելի ասել։ Այնպես է, օրինակ հակառակն է կա։ Օրինակ գիտաֆանտաստիկան ոնց է ազդում ապագա հայտնագործությունների վրա, հա, դա էլ է։ Այդ մասով մտածել եք։ Հա, դա էլ է, դա էլ է ֆունդամենտալ մաներից, դա ֆանտաստիկան որ չլներ։ Ես մի անգամ շատ վախուց մի հատ ինտերվյու էր Իսպանիայում իմ հետ, El País, այնտեղ հայտնի թելք կա, չէ՞, El País-ը, համար մեկ թելքն է Իսպանիայում։ Ուրեմն տենց ինտերվյու էր իմ հետ մեծ, այնտեղ ես իրանց ասացի, որ ինձ թվում է, որ գիտական ֆանտաստիկան ավելի կարևոր է, քան գիտությունը։ Այդ ժորնալիստը ինտես է խառնվեց իրար, էլի։ Ու հետո վերցրեց այդ իմ հոդվածի բանը, տենց էլ դրեց վերնագիրը։ Վերնագիրը, որ ֆանտաստիկան ավելի կարևոր է, քան գիտությունը։ Աշկի ընկնող վերնագիրը։ Հա, հա, այս իմ գոլեգաները ասեցին, ես ինչ ես ուզում ասես բանման, դե ասես, եթե չեք հասկանում, ինչ եմ ուզում ասեմ, ինչ ասեմ։ Նկամ բարձ է այդ ամենը։ Ես նկատի ունեմ, որ գիտությունը առանց ֆանտազիայի ու առանց բանի, պատկերը առանց բանի չկա, ինչ գիտություն։ Հա։ Այսինքն քեզ պետք է այդ բանը, որ դու հետո գիտություն անես։ Դու չոր գիտություն չի լինի մանել։ Դա ինչ որ միտեղից պետք է այդ ամենը չկա։ Հա, պետք է անպայման բան ունենաս, թե ոգեշն չում, թե ֆանտազիա, թե բան, որտեղից սկսես այդ բանը։ Ու դրա համար ֆանտաստիկան ավելի կարևոր է, այսինքն մարդու պատկերացումը ֆունդամենտալ է, հիմքն է, որ հետո գիտությունը գա։ Հա։ Ոնց է դի մաստով ասացի, բայց շատերն է հասկացել միանգամից ինչ նկատի ունեմ ես, էլի։ Այդ մի նենց այն զարմացրը, ոնց են նա երաժիշտները, գրողները, արտիստները իրան ժամանակից շատ ավելու հերո բաներ տեսնում, որ գիտությունը տեղ չի հասել, գիտնականները չեն հասել, չգիտեմ, հոգեբանները դեռ չեն հասկացել այդ ամենը, բայց արտիստները այդ ամենը տեսնում են, սկում են ու թղթին են տալի կամ երաժշտություն են ստեղծում։ Այդ շատ հետաքրքիր է։ Այդ շատ նամանած ֆանտաստ գրողների մեջ այդ շատ, բայց ֆանտաստ գրողների, ուժեղ գրողների մեծ մասը գիտնական են եղել, հետո ասեմ, օրինակ Ազիմովից սկսած, վերջացրած սա բոլոր Կլարկը, բանը, չէ, հին գիգանտները, ֆանտաստ բոլորի բեքգրաունդը բանը սկիզբը եղել է գիտությունից։ Հա, հա, այդ կարևոր է եղել, որովհետև քեզ գիտելիքներ պետք են, էլի, որ հիմա վրա դու սկսես։ Հա, միանշանակ դու Ազիմովի գրքերին ման գրքեր չես կարող, չես կարող գրես, եթե գիտությունից բան չես հասկանում, էլի։ Իսկ այդ պատմությունը լսել եք, որ բանը ատոմային բոմբի հայտնագործության ժամանակ Ազիմովին որպես կոնսուլտանտ հրավիրում են Ամերիկայի կառավարությունը, որ գիտնականներին բացատրի ու սովորացնի, որ կրեատիվությունը ինչ է։ Չէ, չէ։ Հա, ինքը կոնսուլտանտ էր եկել ու մարդկանց բացատրում էր այդ մտքերը ոնց է ինքը ստեղծում, որտեղից է գալու, որովհետև ոնց որ ինչ-որ գիտնականները կետի էին կանգնել ու չէին կարող համառաշ գնալ ու ավելի շատ ոչ թե տեխնիկականներ, այլ նորարարության ու մտքի թռիչքի հետ էր կախված։ Ազիմովին հրավիրել է, որ այդ մարդկանց հետ գիտնականների հետ աշխատի։ Ես գիտեմ, որ Ֆոն Բրաունը, որպեսի կառավարությունը ուշադրություն դարձին իր հրթիռների ծրագրի վրա, որը դեռ մինչև Ապոլոն բանը, մինչև Մերկուրին սկսել է ծրագիրը, ինքը օգտվում էր Հոլիվուդից ու ֆանտաստ գրողներից, նույնիսկ Ազիմովն էլ մի անգամ իրան օգնել լեկցիաների ժամանակ, որ մենք պետք է մարս գնանք, մենք պետք է լուսին թռնենք եւ այլ եւ այլը, ինքը սկսեց օգտագործել Դիսնեյներ օգտագործում, Դիսնեյի ալիքները ու պոպուլյար տենց լեկցիաները կարդում, որ ուշադրություն գրավի, որ ռակետային բանը, շինարարությունը, տիեզերանավերի սկսի ֆինանսավորվել, ունի։ Հա, հետաքրքիր է, հա։ Բրաունը դրա վրա հակիր, էլի։ Հա, շատ PR արել, որ իրա, որտեվ իրան ամերիկացիները բերեցին դրա համար, փախծրեցին։ Հա։ Բայց հետո իրան տենց սկսեցին ինչ որ չվստահել, բան, ինչ որ խնդիրներ, որտեվ այնտեղ իրա պատմության պատճառով։ Հա, բաց որ գերմանացիները չէին վստահում այդտենց։ Հետո դրա համար ինքը իրանք Պենտագոնը ուրիշներին էր փորձում անդադար տալ, որ բաները անեն, նրանք էլ չէին կարողանում։
չէին կարողանում, վերջում ճար չկար։ Ենք ստիպված տվեցին Ֆոն Բրաունի, ու ինքն էլ դրծրեց լուսին ասաց։ Հա, Իրան ասում են ինքը տենց NASA-ի կարելի ասել հիմնադիրներից է, էլի։ Հա, NASA-ն համար այդ 60-ականների սկզբերին էր, էլի։ Ու հիմքը դրել այդ ամեն ինչի։ Ռակետաշինությունը ինքը ոտի կանգնացրեց, որտեվ չեն կարող համ սարքեին էլի։ Դե ինքը հանճարեղ ինժեներ էր, էլի։ Բայց հանճարեղ է Ֆոն Բրաունը։ Միջառուց այդ հանճարեղ ինժեներները ովքեր տիեզերաշինության մեջ բան են արել, ես որ SpaceX-ը գնացել, դա մի բանին շատ զարմացրեց SpaceX-ը, որ իոնը սենց սենյակները, որտեղ կոնֆերենս ռումերը, ամեն մեկը դրել էր մի ինժեների անունով։ Ու Կարալյովին ամենամեծերից մեկն էր։ Հա, որը Կարալյովի սենյակ էր դրել, Ֆոն Բրաունի սենյակ, մեծ կոնֆերենս ռում էր դրել։ Դե լեգենդներն են։ Հա, հա, շատ դուրս եկավ այդ բանը, էլի։ Այդ վայնս մի շատ այդ էլ հայտակիքր է, որ այն մարդիկ, որ ինչ որ մեծ հաջողություններ են հասնում, ոնց որ Էլոն Մասկը, իրանք ինչքան են շեշտում այն մարդիկ, որոնք եղել են իրանցից առաջ, իրանց աշխատանքի կարևորությունը, որ դրա հիմքի վրա են իրանք կարողացել ստեղծել։ Անպայման։ Շատ համեստ են այդ առումով։ Շատ համեստ են, օրինակ այդ մարդիկ բանը դա հետո շատ մեծ ռիսկեր գնացող մարդիկ են։ Էլոնի օրինակը տենց է, այն դե հա, ինքը մարդը իր մինչև վերջի ցենտը դրեց ռիսկերի մեջ, մինչև վերջի ցենտը ունեց ռիսկերի մեջ, որ 4 կողմից ամբողջ մանը իրան ասում էին խելքդ գցել էս։ Հա, ինքը SpaceX-ն էլ Tesla-ն է կարող կորցնել։ Երկուսներ վերջի կոպեկով սարքեց։ Հա, մարդիկ ինեն որ ինքը ոչ տներ ուներ, ոչ մի բաներ չուներ, բայց իր ամենավերջի այն բանը դրեց, որ այդ այնպես բաներ սարքի, որ չկար ու ոչ մեկ էլ չեր հավատում։ Ու կարողացավ։ Ու կարողացավ։ Ինչի, որտեվ ինքը էլի տենց երազող, ահա որ երազող, ինքը փոքր ժամանակվանից իր դիեզերքն է հել իր երազանքը, ինքը մեծացել էլի ֆանտաստիկ գրականությամբ, իր երազանքը եղել են էլի աստղերը, ու տենց էլ շարնակվել է ինչև այսօր, նույն էլ Բեզոսն է եղել, լրիվ նույն ձևն է, լրիվ նույն մարդկանց տիպի են եղել, պրոստը մենակ թե նա ուրիշ խարակտերը մարդա նա ուրիշ, երկուսն էլ տարբեր լրիվ հակառակը, բայց երկուսի երազանքն էլ նույնն է եղել, ու երկուսն էլ ստեղծեցին շատ հզոր կազմակերպություններ, մեծ տիեզերական, իրանք փողը դրա համեն էին աշխատում, որ տիեզերքի վրա բան անեն, հա, Blue Origin-ն էլ շատ լուրջ կազմակերպ հաջողությունները արդեն հասնում, արա աշխատանքի շնորհիվ, հավատալու շնորհիվ, որ պետք է անել, եւ այլը պայքարելով, թե պետական NASA-ի դեմ ինչքան պայքարեցին, նայել, դատի տվեց, միակ մարդը, որ NASA-ին դատի ա տվել, է Էլոն Մասկն է եղել, ու դատը շահել։ Հետո էլ Բեզոսը տվեց։ Հետո Բեզոսը տվեց։ Իսկ դուք ոնց որոշեցիք, որ ուզում եք գիտությամբ զբաղվեք։ Ես էլ ֆանտաստիկա եմ, ես էլ եմ գիտական ֆանտաստիկա կարդալով, ֆիլմերով, բան, տենց եմ եկել գիտություն, էլ ես էլ եմ լրիվ հեռու եմ եղել։ Հա։ Բայց ուշ եմ եղել, երբ որ արդեն 16-17 տարեկան էի, այդ ժամանակ էլ արդեն տենց մի տարի էլ կորցրել եմ, էլի առաջի տարին չէր ընդունվել, որտեվ աշխատում էի տենց չէր թատրոնում, թատրոնում չէ բան որ է երի աշխատում գերավիստա թատրական ինստիտուտը, հա, բայց պատրաստվում էի, որ ընդունվեմ, էլի սովորում էի ամեն օր, բան ինքնուս, որ կարողանամ ընդունվեմ, էլի ֆիզիկայի ֆակուլտետ, հա, ռեպիտիտորի մոտ չեմ գնացել, ես չեմ ընդունում, ես դարպես չէ, էդ է բանը նրա համար, որտեվ ես շատ դժվար եմ լսելով բան սովորում, կան մարդիկ, որ կարդալով են սովորում, կան մարդիկ, լսելով են, չէ՞ սովորում, ես լսելով չեմ կարող սովորում, ես ընդհանրապես երկար լսող մարդ չեմ, շատ արագ գործում եմ այդ բանը, հոգնում եմ, էլի ինձ լսել, որ երկար լսեմ, պետք է ինչ Նիլ դեգրաս Թայսինի նման մեկը լինի, որ աչքերս չփակած լսեմ, որ մենք խոսա, ինքը շասի ու նա խոսում, այդ էս մարդիկ որ լինում են, հա, այդ ժամանակ չես քնում, խոսում, լսում ես, հա, բայց միջին է 90% երկար որ խոսում են, հոգնում ես, իսկ ուսանող ժամանակ, չգիտեմ, սովետական միության ժամանակ, դուք պատկերացնում եք կամ չգիտեմ, հիրազում եք, որ մի օր կհասնեք այս մակարդակին ու կաշխատեք նման մակարդակի մարդկանց հետ, հետո ցենս բան կա, դու չպետք է երազես, որ դու ինչ որ մակարդակի ես հասնել, օրինակ ես զարմանում եմ, ես գոլեգարերն են, որ իրանք ասում են, որ իրանք երազում են, որ գիտության մեջ ես իմուր հասնեմ, դա սուրդ է այդ խոսակցությունը, ինչ ես կարա գիտության մեջ երազես, հասնես ինչ որ բանի,
դու եթե քո առաջ խնդիրներ ես դրել, հետաքրքրություն ունես, ինչ որ պրոբլեմներ ուզմես լուծես, դու հետ ես անում ընդամենը։ Հիմա այդ հետաքրքրությանը բավարարվեց ինչ որ բանում, ես աստրոֆիզիկայի մեջ 4 անգամ բան եմ փոխել թեմա, հա, որովհետեւ մի թեմայով մի 5 տարի զբաղվեցի, հետաքրքրությունս բավարարեցի, ասենք մի 10 հատ 20 հատ հոդված տպեցի, հետո տեսա ասացի լավ է, բարձա ինձ արդեն էստեղ ինչա, բարձա ինձ ինչա պետք անել, հենց հետաքրքրի չի թեմաս փոխեցի լրիվ ուրիշ բաներով սկսեցի զբաղվել, հետո տեղել չորահագի գործեր արեցի, մի 20-30 հոդված տպեցի, ընդեղ հետաքրքրությունս բարձրացրեց, հետո փոխեցի ուրիշ թեմայի մեջ, դեն շատ քիչ է լինում, մարդիկ դեն սման չեն անում գիտության մեջ, դա շատ աննորմալ երևույթ է, որտեղ մարդիկ միշտ կարիերա են իրան սարկում, կարիերան իրանք սարկում են, որ նույն թեմայի մեջ 5000 հատ հոդված տպես, 2 միլիոն հատ citation ունենաս, որ ասեն դու ամենալավն ես այս թեմայում, բայց ի՞նչ է նշանակում լինել ամենալավը թեմայում, դու դրա համար ես գիտություն եք, որ ամենալավը լինես թեմայում, թե քեզ հետաքրքրել է ինչ որ բան, ես այդ բանով միշտ կրվել եմ շատ իմ գոհեկաների հետ, որտեղ ես չեմ հասկացել մարդկանց այդ ամբիցիան, որ իրանք ուզում են ամենալավը լինեն, ոչ կարող մարդը իր կյանքում պայքարի ամենալավը լինելու համար, դա լրիվ աբսուրդ է, դու հետաքրքրությունների համար ես քո անում, թե ինչ որ քեզ բանն է հետաքրքրում, որ դու ամբիցիաները ամբիցիան ես կյանքումս դրա մասին չեմ մտածել, արել եմ ինչ որ հետաքրքրել է, հետո չի հետաքրքրել չեմ արել, հա, նույնն էլ հիմա եմ անում, էլի պրինցիպիս տարմուսը ինձ հենց որ հետաքրքիր է, որտեվ հələ կրեատիվ բաներ կա մեջը, հələ բաներ կա անելու, փորձում եմ, սա բան չիլում, ասում եմ դե լավ, ավելի լավ է սենց փորձենք բան, հետաքրքիր է, բայց եթե գամի յոնից չհետաքրքրես, տարմուսն էլ կգնա արխիվ, հա, ոնց որ շատ բաներ են արխիվ գնացել, էլի հեշտ ասում եք, եթե ամեն ինչ ուրեմն պատրաստ եք դրա համար, այդ ժամանակ կարող է ուրիշ հետաքրքրություն գա, հա, չէ, ավելի ինձ հետաքրքրի, դուս ուրեմն սա նշանակում գնաց իմ համար ամենակարևորը, որ հետաքրքիր բանով զբաղվես, հասկացա, դա շատ կարևոր է, իսկ ոնց որոշեցիք, որ այս տարի պետք է Հայաստանում լինի, ես ճիշտ ասած ենթագիտակցորեն այնտենց ինչ որ միշտ մտածել եմ, այնտենց մի օր կլինի, որ ստարմուսին ման փառատոնը գնա Հայաստան, բայց լուրջ բան չեմ արել, մինչև այդ Ցյուրիխի փառատոնին նախագահային Արմեն Սարգսյանին հրավիրեցինք, ես իրեն շատ վաղուց ճանաչում էի համալսարանից, ինքն էլ է, չէ՞, ֆիզիկա, հա, ինքն էլ էր ֆիզիկա, ինքը նեյտրոնային աստղի պուլսարներով էր զբաղվում, գերխի նյութի բանով տեսաբան էր, հա, մոդելներ էր անում, ու բանը ջարդ ընդունելության քննությունը Իրանը էի տալի, որ համասանը ընդունում, շատ է դակիր վալել, ինք ստացա բան, բայց այն ժամանակ ինքը ասպիրանտ էր, հա, ինքը ասպիրանտ էր, ես նոր ընդունում էի համասանը, ու դենց Արմենի ես հրավիրեցի, որ գար փառատոնին, որտեվ հետաքրքիր կլինի Իրան, ինքն մեծ հաճիկով եկավ, եկավ բանը, ու որ տեսավ այդ փառատոնը ինչ հաստարմուսը բան են ապշել էր, էլի լրիվ իր համար այդ մի հատ հայտնագործություն էր, հանզիմերը համերգներ ընդեղ բան, այդ ամեն ինչը, ու ինքը ընդեղ բոլորին ասեց անպայման պետք է համասա Հայաստան գա այս փառատոնը, ու ինձ արձրեց, ասեց ի՞նչ անեմ, հրավիրեմ բեմից բոլորին, ու ասեց եթե վստահ ես, որ Հայաստանում այդ ամեն ինչը մենք պետության կողմից աջակցություն կլինի, կամ ինչ որ սպոնսորների կողմից աջակցություն կլինի Հայաստանում, բան ու մարդիկ էլ կգան, հա, այդ դեպքում հա, ասեց հա, հա, կլինի, ամեն ինչ էլ կլինի, դեպի մայդա հրավիրի, ինքը ու տենց հրավիրեց բոլորին, ու շատ լավ էր, որտեվ հյուրերներ էր, դե ինքը շատ է բան է կրթության գիտության բանի մասին, շատ միշտ ինքը փորձում էր դա բան անել, էլի այդ իր ոնց թեման էր, ու մեր բաների հետ էլ շատ լավ ստացվեց խոսակցությունը, որ տեսա նախագահ Հայաստանի անընդհատ գիտության կրթության բանն է, թեման է բացում, ինքն էլ մասնագիտությամբ էլի ֆիզիկոս է բան, ու մեր բաները շատ դրական էր միանգամից բան, ու անպայման գնանք Հայաստան բան, ասեցի դեպքում կգնանք, հետո տենց ես եկա Հայաստան, հանդիպեցի վարչապետին, մեր նախարարներին, կրթության գիտության եւ այլն, իրանք բոլորը երկու ձեռով շատ շատ լավ հայակապ ինիցիատիվա անպայման պետության կողմից էլ աջակցություն ինչ որ պետք է կստանանք, ստանոսը բերենք Հայաստան, ասել է, որ բոլորը ասում են կրեմ կբերենք, հիմա գալիս է վերջում, հա, հիմա դե կովիդը եթե չլիներ մենք 21 թվականին կանեինք,
COVID-ը խանգարեց, մի տարով հետաձգվեց, բայց հիմա վերջնական արդեն վերջնական գալիս է, որտեղ արդեն հիմա մի երկու օրից երևի նոր անուններ կհայտարենք, ինչ որ արտիստներ, բաներ, տենց, ու ես վստահ եմ, որ շատ ուժեղ փառատոն կանենք, շատ լավ փառատոն կանենք, հետաքրքիր արտիստներ ենք սպասում, վաղը չեմ այսօր կհայտարենք, այս պոդքասթը դրանից հետո դուրս գալու կարակ ասեք, դե ես չգիտեմ, երևի երկուսին կասեմ, Սերժ Թանկյանը կգա, ելույթ կունենա, ու բանը շատ ուժեղ ռոքում կա, Sons of Apollo, որ Bumblefoot-ը, Guns N' Roses-ի գիտարիստն է, Մեջը, Մայք Պարտնոյն է, իրանց բանը, սուպեր բենդերից է, իրանք են գալու, որ շատ է զորա, որպես հաուս բենդ, մեր մոտ միշտ եղել է անենց նայնը, որ անենց բան, որ ունեցել պտի ունենաս շատ լավ հաուս բենդ, որոնք իրենք արդեն աստղ են, ու մյուս արտիստները իրանց հետ ելույթ ունենան, որովհետև շատ դժվար է, չես կարող խումբերին անընդհատ մի համերգ ժամանակ բերես տանես, որտեղ անը գիտեք տեխնիկական բաներով դժվար է, դրա համար դու մի հատ ֆիլհարմոնիկ ես ունենում, մի հատ տենց ուժեղ խումբ ես ունենում, ու մյուսները հրավիրված հյուր արտիստներ են լինում, որ արդեն ոնց ելույթ ա ունենում, տենց բազմ արտիստ համերգ ստացվում ենի, ու այդ հյուր արտիստներին մենք էլ մարդիկ ենք դավիրել, ոնց անունները քիչ-քիչ կասեն, կգան, տենց շատ լավ համերգ կլինի էլի, շատ լավ, շատ լավ, իսկ եթե մի քիչ ձեր մասնագիտությունից խոսանք, որ խնդրեմ կբացատրեք, դուք այս վերջի անգամ որ ձեր ուղղությունը փոխել եք, ինչ ուղղությամբ եք զբաղվել, վերջինը արդեն 10 տարուց ավել է, 15 տարի է երևի որ փոխել եմ, սկսեցինք զբաղվել այն աստղերը, ովքեր ունեն մոլորակային համակարգեր, օրինակ արևը տենց աստղ մոլորակներ ունի, չէ, փորձում ենք հասկանանք ինչն է, այսինքն մոլորակների առաջանալը ինչ որ ձևով ազդել աստղի վրա, մեկ, երկրորդը արդյոք աստղի բանը բնութագրերը ազդել են մոլորակների առաջացման վրա ու ինչ տիպի մոլորակների առաջացման վրա, շատ բարդ խնդիր ենք դնում, ասենք պատկի ասեք, ունենք արեգակը, ունենք երկու հատ արեգակ, չէ, մեկը պտտվում ասենց արագությամբ, մյուսը մի քիչ ավելի արագ, երկուսի կողքն էլ գազափոշային նյութ կա, երկուսն էլ մոլորակներին առաջացնելու, ինչ տարբերություն կլինի այդ մոլորակների մեջ, հասկանալի, ու ոնց կգտնենք այդ տարբերությունները, ու ոնց կհասկանանք, որ աստղերի տարբերությունից է եղել, նամանավանդ եթե 5 միլիարդ տարի հետո այդ երկու աստղ իրա շատ նման են լինելու, թե պտույտով, թե ամեն ինչով, բայց իրանք երբ որ ծնվել են տարբեր են եղել, իրանց տարբերությունները մոլորակներն են փոխել, իրանք մոլորակների բանն են փոխել, շատ բարդ խնդիր է ստանում, իսկ ոնց եք փորձում այդ խնդիրը լուծեք, այդ շատ բարդ է պատմել, այդ արդեն հետազոտելով աստղի բնութագրերը, ու համել մոլորակներին էր, որտեղ մենք այդ մոլորակներին, որ գտնում ենք, գիտենք իրանց պտտման պարբերությունը, զանգվածը, չափերը, այսինքն մոլորակային համակարգի մասին մենք բան ունենք, բայց մենք իրան տեսնում ենք հիմա, ու իրա տարիքը մոտավորապես գիտենք, ու աստղի բնութագրերը լավ մենք գիտենք, շատ արագ հաշվում ենք, զանգվածը, բան, ամեն ինչ գիտենք, պտույտը եւ այլն, բայց այդ բանը դու պետք անես շատ աստղերի հետ, շատ մոլորակային համակարգերի հետ, որ դու ինչ-որ վիճակագրական նյութ կո մոտ լինի, ու փոքր, ու դրա մեջ դու ֆիզիկան սկսես տեսնել, որտեղ ֆիզիկան սկզբից չես տեսնում, ֆիզիկան չի երևում, ֆիզիկան բանը այնտեղ պտույտը, բանը, պարբերությունը, ֆիզիկան տարբերությունները, որ սկսվում է բան անել, ու մոդելներ կան, որտեղ մոդելները սկսում են հաշվել, շատ մոդելներ են հիմա աշխատում, ու շատ լավ են այդ մոդելները արդեն, որ դու սկզբում տալիս ես ինչքան զանգվածով գազափոշի կա աստղի շրջը, աստղին զանգվածուն եւ այլն, ու քո մոդելը հաշվում է, թե ինչ մոլորակներ ես առաջացնելու, հա, շատ հետաքրքիր, հետո այդ էվալյուացիան ոնց կլինի, մի միլիարդ տարի հետո այդ մոլորակների դասակարգում ոնց կլինի, որը ոնց այդ լրի դու կարող ես հաշվել, այդ մոդելները արդեն 20 տարի անում են, ու գնալով զարգանում, որովհետև այդ մոլորակային համակարգությունների տիպը գնալով շատանում է, 95 թվականը, որ առաջի այդ
մոլորակը գտնվեց Աստղի շուրջ 51 Պեգասին, որ Միշել Մայերն էր, թե որ Նոբելյան մրցանակ ստացավ, որի հետ ես մի 38 աշխատանք ունեմ տպագրած։ Բանը, դրանից հետո հիմա արդեն 5000 հատ Աստղի մոտ մոլորակային համակարգություն է հայտնի։ 5000, այսինքն հավանականությունը, որ այլ մոլորակային կյանք կհայտնաբերվի, դա լավ արծացնում, չէ՞, շատ մեծ է, հա, ժամանակի բան է, էլի։ Հա, այսինքն այլ մոլորակային կյանք հայտնաբերելու ժամանակի հարց է։ Դե եթե մենք ինչ կյանքի մասն ենք խոսում, եթե մենք նկատի ունենք օրգանական կյանք, ուղղակի մոլորակ, որի վրա օրգանական բան կա, ընդհանրապես բիոսֆերա կա, անտառներ կան, բան, մենք դրա մեթոդները հիմա ունենք գտնելու։ Հա, նա քիմա հնարավոր է արդեն ներկա տեխնոլոգիաներով, որտեղ վերջ-վերջով այդ բերվում է տեխնոլոգիաների, ճիշտ է, մոդելները բերում, ասում են, որ պետքա սա նայես, նա նայես, բայց սա ու նա նայելու համար քեզ պետքան շատ-շատ լավ տեխնոլոգիաներ, դետեկտորներ, սպեկտրոգրաֆներ, աստղադիտակներ եւ այլն, այլ տեզերքից պետքա նայես, այդ Ջեյմս Վեբը, որ բաց են թողել, չէ՞։ Այս վերջը աստղադիտակը 6 մետրանոց NASA-ի բանը, քեզ համ մոդելներն են պետք, համ բաննա պետք, տեխնոլոգիաները, ու տեխնոլոգիան շատ արագ է սարքանում հիմա, շատ դետեկտորների բաները, հսկայնարկությունը եւ այլն, եւ այլն շատ լավանում է, ու շատ շուտով մենք կարողանանք արդեն գտնենք այն մոլորակները, որոնց վրա բուսականություն կա, հաստատ բուսականություն, ոչ թե խոսում եմ մթնոլորտում օրգանական մոլեկուլների մասին կամ բաների, ընդհանրենք ածխաթթու գազա, այն հիմնական մոլեկուլները, որոնք պետք է, որ հետո դու այնտեղ օրգանիկա սկսես սարքացնել, չէ՞, այնեք այդ մոլեկուլների մասին չէ, այլ բանը կոնկրետ բույսեր, բուսականություն, կարանք, ասենք արդեն գիտենք ոնց գտնենք բուսականությունը մոլորակի վրա, ասենք շուտով կիմանանք տենց բաների մասին, բուսականությունները, հա, բայց կյանք կա թե չէ, ու այդ կյանքը մտածողա թե չէ, բանական են թե չէ, դա արդեն հաջորդ էտապն է, դա ավելի բարդ է, բայց ֆիզիկի դրա մեթոդներն են հիմա շատ զարգացնում, բայց այն հին ձևերով չէ, սեցի պրոյեկտը չի, որ սպասենք թե ռադիոսիգնալը երբ մեզ կգա կամ կգա կամ չի գա, բաները դիտակներ դրել ենք, սպասում ենք, տեսնենք ով է մեզ ընդդեմից բան ուղարկում կամ ինչ-որ սիա, գրեթե մի քիչ պրիմիտիվ էր, էլի, հա, այս չիտվում, որ սիվիլիզացիան հասնելու այնքան զարգանա, որ հետո սկսի սիգնալներ ուղարկել, որ ասի գիտեք մենք ստեղ ենք, մի քիչ բան է, էլի, 60-ական թվականների հոտ է, էլի, այս ինստումը տեղ ավելի շատ ավելի լուրջ է պետք բան անել հիմա, ու որտեվ տեխնոլոգիաները եթե սարկանում հասնում են ինչ-որ աստիճանի, արդեն ուրիշ մեթոդներ կա, որ եթե դու ուզենաս կապ հաստատես, լազլներ կան, բան կա, ավելի հետաքրքիր ձևեր կա դրա մասին, հետո ամեն դեպքում հիմա տեսնում եք այդ պրոյեկտը, որ ամերիկայում Breakthrough, որ արել էին, արդեն ունենք մակետ, ոնց կարելի է մի հատ տեզերանավ, այդ ինչ պրոյեկտ է, բան կար մի հատ միլներներ, հա, յուրի միլներ, միլիարդատեր կար, որը Ռուսաստանից ծակումով, բայց մի 20 տարի առաջ գնացել է մի հատ բան Ամերիկա, ինքը ինտերնետի մեջ համագնաց այն ժամանակով, ինքը սկսեց ահագի գումարներ դնել, որ գիտության բաները ֆինանսավորի պրոյեկտները, ու այդ բանը մի հատ տեզերանավի պրոյեկտը, որ առաջ քաշեցին գիտնականները, որ կարող է ընդամենը մի 100 տարում կամ ավելի շուտ հասնի մեր մոտակա աստղին, պրոքսիմա Ցենտավրի, 4 լուսատարի 100 տարում կգնա, ու դա բանով են անում, էլի, մեծ ոնց որ թևեր են սարքում, ու լազերներով իրան արագացնում ես, արագայթումն է իրան արագացնում, հասցնում 10-20 հազար կիլոմետր վարկյան արագության, որը ստանդարտ է, մանը վարելիքային հրթիռները չեն կարող հասցնել, որ էլի, այդ արագությունների համար պետք է պլազմինի շարժիչներ կամ ավելի ուրիշ բան, բայց հիմա այդ պրոյեկտը կա, այդ պրոյեկտի վրա աշխատում են իրոք, այդ պրոյեկտի վրա իրոք աշխատում են, ուզում են դա անեն, դրա հետ կոմունիկացիայի հարցն է շատ բարդ, ոնց ենք, որտեվ դրան դու պետք է կարաս, որտեվ դրան դու չես կարնարող ղեկավարես, ինքը պետք է գնա, կողքով անցնի ու հեռանա, դու իրան չես կարում կանգնացնես, ու այնքան արագ է կողքով անցնում, դու այդ
արագության ընթացքում դու պետք է հասցնես նաև հետազոտես այդ մոլորակներն մի հատ արագ 10000 կիլոմետր վարկյանը այդ 10 կիլոմետր վարկյան չի էլ ինքը շատ արագ ինքը ռոպեների ընթացքում անցնելու է կողքով մոլորակի հա դա համար մա մտածում եմ ոնց անեն որ այդ համ հասցնի ինչ որ բան հետազոտի ու հետո էլ ուղարկի մեզ դա չէ իմաստ չունի այդ ուղարկել ու ուղարկում ենք ու եթե վստահ չենք կան ինֆորմացիա ստանանք տեղից դա բանը դառնում է մի խոսքով շատ հետաքրքիր պրոյեկտներ են անում հիմա ոգևորիչ է իսկ դից հետաքրքիր թեորիա կա որ պետք չի որ մենք քայլեր անենք որ մեզ այլ մորոկայինները եթե կան հայտնաբերեն որովհետև իրանք շատ ավելի advanced են լինելու ավելի շատ ավելի կատարյալ են լինելու գիտության ու տարբեր առումներով ու մենք իրանց համար այնպես անհետաքրքիր կլինենք ոնց որ մարդու համար ոնց չգիտեմ մրջուններն են ու կարա դա վտանգի բերի վտանգ սպառնի մեզ այդ պատճառով կա այդ բաներ կա ես այդ ամենաշատը Թայսենի բանն եմ սիրում մտածում ինքը միշտ ծաղով է այդ հարցերի բանը միշտ ասում ես ասում բայց մենք ով ենք որ մեզ այդ ինչ որ մեկ ուզենա ասում դուք հենց մի հատ մարդկության կողքից նայեք տեսեք թե մենք ով ենք հետո հասկացեք այդ որ նորմալ ցիվիլիզացիան կունենա մեր այդ կապը շատ այդ շատ շատ այդ քրքիր տեսակ է դա ու ինքը միշտ դրա վրա է պայքարում Թայսենը միշտ բանա հենց այդ թեման բացվում է ինքը սկսում է ծիծաղալ։ Հա, հա։ Ուզում է լավ էլի։ Լավ։ Ծիծաղով պատասխան երևի ամենալավն է։ Իսկ հա, հա։ Օրինակ շատ մարդիկ չեն հասկանում ինչի է պետք դիեզերագնացություն, ինչի է պետք աստղերի ուսումնասիրություն, աստղագիտություն, ֆիզիկայի ճյուղը։ Որ խնդրեմ, հատ այդ պարս լեզվով մեր լսողներին կբացատրեք ինչի այդ ամեն ինչը մեզ պետք ու ուր է այդ ամեն ինչը մարդկությանը տանելու։ Ահա, ինչի էր պետք, չգիտեմ, միլիարդավոր դոլարներ ծախսել, որ Գագարինին ուղարկել կամ Armstrong-ին լուսնի վրա իջացնել։ Աստեղ այդ այնքան մեծ թեմա է, շատ դժվար է կարճանալ դրան պատասխաններ, որտեվ ինքը հեշտ թեմա է իրականում, սկի դժվար բան չի, դրա զավանը մարդիկ դրա վրա սկսում են մտածել ոնց պատասխանեն։ Դա պատասխանելու բան չկա, որտեվ դա համ պրակտիկ ասպեկտներ ունի։ Նախ մենք բոլորս գիտենք որ առանց արեգակի հետազոտման մեր կյանքը ստեղ անիմաստ է։ Մի հասարակ բան որ մարդկության ամբողջ կյանքը ամբողջ մեր էվալյուացիան կախված է եղել մենակ մի բանից, այդ արևն է եղել։ Արև էներգիայից, հա։ Չէ, առանց արեգակի մեր մարդկությունը չկա։ Ընդամենը մի անգամ արեգակի բան արեգակի բծերը երևի դեք դա 11 տարիmek չէ արեգակն այն բծերը որ առաջանում են ու վերանում են մագնիսիական ակտիվության հետ են կապված մի անգամ արեգակն այն բծերի բանը մի քիչ շեղում է 1800 թվականներին ու եղավ կարճ սառցապատմաշրջան ամբողջ Եվրոպան սառցակալեց ահա որ մահացություններ հիվանդություններ կարար մի քիչ երկար տևելու դեպքում հաշվացա կարար վերացնել ամբողջ մարդկությանը ու հետաքրքիր է որ դրա մասին այնքան քիչ են խոսում որ գիտեն որ խոսան մարդիկ ընդհանրապես պետք է այդ գիտության կոմունիկացիան պետք է շատ խելացի ձևով անեն որտեղ այնքան շատ բան կա այնքան շատ հետաքրքիր բան կա բայց ես չգիտեմ ինչի այդ մեդիաները միշտ ստանդարտ էլի այդ որ ասում են mainstream media-ն որ կա իրանք շատ էժան էժան պարս արագ ընկալվող էժան արագ ընկալվող բաներով սա նրան վիրավորեց ասես բան պատասխանեց ասես մեքենա առավ նայեսի առավ սա տարավ ոչինչ այո այդ բանի վրա են իշնում ու դրա հանցագործությունն էին հա որ դրանով ազդում են սաճող սերունդի վրա հա ու ես ես դա հանցագործություն է միանշանակ չի կարելի երեխեքին բանը իրենք արդեն չկան լավ հասկանում են չկան բայց նոր սերունդի ոնց կարելի է իրանց փչացնել հա ու ես դες մի հատ ստատիստիկա ասեմ որ իրական վախենալը եթե 80-ականներին երեխեքին որ հարցում էր ինչ ես ուզում դառնա շատ մեծ մասը ասում էր չգիտեմ դիեզերագնաց հիմա որ ասում ես երեխեքին ինչ եք ուզում դառնաք ասում են չգիտեմ յութուբեր տիկտոկեր մեյքափ արտիստ դենս բաներ հա ա պատճառներից մեկ է նա, որ այդ գիտության մասսականացումը շատ-շատ վատ բաների վրա դրված է, համարը չի արվում դրան, շատուսին չի դարձվել։ Սկի չի դարձվել, հա։ Տեսնում եք աշխարհում մի հատ National Geographic-ը,
մի հատ Discovery կանալ կա, կամ Science կանալ կա, ու իրանք փորձում են ինչ-որ բանի հետ, բայց իրանք կյանքում չեն կարող մրցեն մեծ բաների հետ, լրատվական ցանցերի հետ, բայց էլ կախված է շատ նաև պետության ու հասարակության պահանջներից, օրինակ BBC-ն այդ հարցում շատ լավ է, ես ինչքան տեսել եմ բոլոր ազգային հեռուստացույցներում, շատ ամենառավ BBC-ն է, BBC-ն որ շատ լավ գիտության մասին բաներ է պատրաստում, արտակարգ, BBC-ն իրանց մոտ ստեղծեց իրանց գիտության դեմքը Brian Cox-ին, որը ասում եմ, ես միշտ 15,000 անոց արենաներ ա լցնում, 3 ժամում տոմսերը վաճառվում են, հա, ու ամբողջ Անգլիայում 150,000 մարդու համար մի ամսում դասախոսություն ա կարդում ամենա արենաներում, որ մենակ ռոք խմբերն են անում, հա, հիմա ոնց ա դա հնարավոր, որովհետև ուշադրություն դարձրեցին BBC-ին, իրան վերցրեց աստղ սարքից, ու երկարաժամկետ դրա մասին սկսեցին խոսում, որտեղ ժամանակն էլ ա շատ կարևոր, դու չես կարա մի հատ պոդկաստ անես գիտության մասին ու սպասես, որ աշխատանք հա, Անգլիայում հասարակությունը այդ կողմից շատ կրթված է, գիտությունը շատ-շատ հարգված է, հասարակությունը առաջի հերթին հետևում է գիտնությանը, գիտնականներին, ինչ են ասում, անգլացիները այդ բանում շատ, շատ լավ են, ես բավական միշտ տեղ մենք ման ենք անում Ստարմուսի, ընդեղի գիտնականներ, ընդեղ այդ բանը մյուս երկրների, շատ երկրների այդ համեմատած, ընդեղ բավական լավ ադրված։ Իսկ կարողա դա գալիս է իրանց, չգիտեմ, տրադիցիոն 100 ամյակներ շարունակ կայացած համալսարաններից։ Դա էլ կա, բայց Ֆրանսիայում էլ այդ հարցը լավ էլի դրված, Ֆրանսիայում էլ են բավական գիտությանը շատ մեծ բանով, Գերմանիայում էլ են բավական մեծ բանով գիտությանը, չգիտեմ, եվրոպական, սկանդինավյան էլ չեմ ասում, այնտեղ շատ-շատ բարձր է էլի դրված, այսինքն այդ գիտության կապը, գիտության նկատմամբ հարգանքը ու լուրջ վերաբերմունքը բանը հասարակության մեջ, այդ բավական շատ-շատ մեծ տարբերություն կա մյուս երկրների հետ, եթե համեմատեն։ Սովետական միությունում էլ չէ՞ տենց։ Հա, սովետական գիտնականները երևի ամենահարգված մարդիկ են։ Շատ։ Հա, կար գոյություններ գիտելիք ընկերություն, որի խնդիրը գիտության մասայականացումն էր։ Այդ գիտելիք ընկերությունը ստիպում էր, որ ակադեմիկոսները գնան համալսարաններում եւ կոմբինատներում, գործարաններում գիտության պոպուլարիզացիա զբաղվեն։ Ես որ մի անգամ ասեցի, այն գիտնականները նամանալ բարձր բանի, որոնք չես բաղում գիտության պոպուլարիզացիա, ես պետք չի աշխատավար ստալ, հա, որովհետև քո գործը մենագիտությունն անել չի, դու պարտավոր ես այն ինչ որ արել ես, մարդկանց բացատրես, դու չես կարող ասես, ես զբաղվում եմ, ես իմ ինչ քվանտային, ես իմ ինչ տեսություններով, դուք ոչ մեկը չեք հասկանում, բայց ինձ դրա համար փող տվեք, հա, դա ոնց կլինի, դենց չեն հասկանում, ուրեմն քո մեխնավոր չեն հասկանում, դու բարի եղի, այդ ամեն ինչը բացատրի, բայց պետությունն էլ բարի եղի, այս մարդկանց հնարավորություն դուր, որ բանը mainstream media-ով, բանով իրեն կարողանան դա անել, դու պետք է ստիպես էլ իրաց, որ դա անեն, ու մյուս ասպեկտի մասին երևի որ չի խոսվում, որ իրական գիտնականները նորմալ զարգացած երկրները շատ մեծ գումարներ էլ են աշխատում, հա, դե աշխատավարձները գոնե իրականները, ինժեներները միջին շերտ են կազմում, էլի իրանք բարձր 100 միլիոնատերեր չեն, բայց միջին շերտ, միջին չէ բարձր, հա, այո, նամանալի ինժեներներ էր մասնավոր կամպանիաներում կան, հիմա գիտեք ոնց է, նա բիոտեխնոլոգիաներում, բաներում առաջատար գիտնականներ են ամանավանդ, էլ չեմ ասում Նոբելյան մրցանակը, Նոբելյան մրցանակի գումարը շատ փոքր է, բայց իրանք դրանից հետո այնքան մեծ կոնտրակտներ են ստանում, առաջարկներ, մասնավոր լաբորատորիաներն են սկսում իրանք հետ աշխատել, մեծ կոնհանի ու ֆինանսապես այդ մարդիկ ընդհանրապես խնդիրներ չունեն, բայց իրանք լավ սկսում են կենտրոնանալ գիտության վրա, հա, լավ ու լավ մրցույթային դաշտ կա այնտեղ լաբորատորիաների միջոքը, Միացյալ Նահանգներում շատ լավ ֆինանսավորվում են, շատ մասնավոր կամպանիաները այդ ամեն ինչը լավ բան են անում, այդ մեխանիզմները կան, հա, որտեվ ինձ թվում է Հայաստանը պետք է մարդիկ դա գիտակցեն, որ գիտության զարգացումը վերում է շատ մեծ տնտեսական աճի, ահա, դա, այո, իհարկե դա պետք է բանանեն, ու նաև պետք է մեր մոտ սկսվի գոնե այդ գիտության կոմունիկացիայի, գիտության մասայակազման այդ բանը պետք է սկսվի, ինձ թվում է եթե ամբողջ գիտության ֆինանսավորման 5%-ը տանկ է դրան,
Որտեվ 95% իմաստությունը, եթե այդ 5%-ը չեն քանում։ Հա։ Եթե ժողովուրդը չի հասկանում չափեր գիտությանը, ով է համոզելու կառավարությանը, որ իրեն գիտությունը ֆինանսավորեն։ Հո գիտնականները չեն համոզելու։ Չէ։ Պետքա պահանջարկ։ Դա պահանջարկ, դա պետքա ժողովուրդը բանանի, ասի, որ մենք ուզում ենք գիտություն։ Մենք ուզում ենք գիտություն, որտեղ մենք տեսնում ենք, որ գիտությունն է ճիշտ պատասխանը տալի, ոչ թե YouTube-ը ինչ որ մեկը, որը գիտությունից լրիվ հեռու մարդ է, ասում է, սա չանեք, էսի sense կսրսկեք, նա չգիտեմ ինչ կանեք, կլիման չի փոխվում, մեզ խափում են, ես չգիտեմ։ Հա։ Այսինքն պետքա հասկանան, ում են իրանք լսում։ Հա, հետաքրքիր է, ում են իրանք հավատում։ Ում են բանանում։ Մի հատ շատ լավ ֆիլմ կար, թե Don't Look Up։ Հա։ Տեսել եք այդ արտակարգ ֆիլմը, հա, արտակարգ այդ ֆիլմը ամեն ինչ ասում է։ Ուղղակի այդ ֆիլմը նույնիսկ իրենք Ամերիկայի մասին են նկարահանել։ Ահա։ Որտեղ էլի այդ խնդիրը մեծ ունեն, որտեղ Ամերիկայում ճիշտ է կա էլիտար համալսարանային բանը, որոնք շատ-շատ ուժեղ են, բայց այնտեղ կա նաև 90% միջին ամերիկացիները, որոնք ինտերնատներ են ամեն գրածին սկսում են հավատալ։ Ու իրանք հիմա այս COVID-ի ժամանակ նոր հասկացան ինչ լուրջ խնդիր ունեն։ Հա, COVID-ը ցույց տվեց բացերը։ Նոր հասկացան, թե ինչ լուրջ խնդրի հետ են հիմա բախվել։ Հա։ Ու այդ խնդիրը լուծելա պետք։ Դրա համար այդ ֆիլմը դուրս եկավ։ Այդ ֆիլմի տակ բանը, չէ՞, դրած ավելի շատ կլիմայի տակացման հարցը, որ կլիման, COVID-ը ամեն ինչն էլ մտել էր դրա մեջ։ Իրանք շատ բան արեցին։ Ինքնուրույն ուզում են մաքսիմում պարզացնեին օրինակը։ Այդ դրանից էլ ավ օրինակ չկար էլի, որ ասելով իդը խփումային շատ էին բարձացրել ու լավ էր։ Այդ կինոն քննադատողները բան էին անում, թե այդ ինչ են բարձացրել, ես ասում եմ, ինչև այդ աշջին չբարձացնես, այն ամենահասարակ մասնից չէին հասկանում։ Հələլի մարտի կային, որ դենց էլ չհասկացան այդ ֆիլմի բանը։ Հա, իսկ գիտությունը չափազանց բարձրացնելը, որ մարդկանց մեծամասնությունը հասկանա, վտանգավոր չէ։ Չէ, ընդհանրապես, ընդհանրապես, հակառակ, դա շատ կարևոր է դենց բարձրացնել, որ իրենք հասկանան, որ գնահատեն ու հասկանան, որ դա աստու առած չէ, դա մարդիկ են ստեղծում, եթե չէ, մարդիկ կան չեն հավատում։ Նա Ամերիկայում մի անգամ iPhone-ը ցույց են տվել երեխեքին ու ասել են, գիտեք, որ էսի աստվածն է ստեղծել։ Ասել էին, բայց հետո սկսել էին համոզել, ասել էին, դուք մտածում ես, որ մարդը կարող է iPhone ստեղծի։ Հետո երեք սկսեցին մտածել, ոնց նա ճիշտ է ասում, ոնց մարդը ով է, որ iPhone ստեղծի։ Հա։ Մարդը ոնց կարող է ասենց բան ստեղծի, բարդ, դա հնարավոր չէ։ Ուրեմն ճիշտ է, իրոք էսի բան մարդը մատը խառնա ստեղ։ Այդ այնց բաներով ցույց են տալիս, որ ինչքան թույլ են էլի մարդիկ անվստահ իրանց գիտելիքների վրա։ Հա։ Անվստահ իրանց բանի վրա ու այդ աշխարհայացքի վրա էլի։ Հասկացա։ Շատ թույլ են էլի։ Այո, մարդիկ չեն պահանջում, որ բոլորը հասկանան գիտությունը, բայց մինիմալ այդ կուլտուրան, որ պետք է առաջին գիտությանը լսենք, դա պարտավոր է ինձ։ Իսկ ձեր կարծիքով ի՞նչն է բերել դրան, որ գիտությունը իր այդպես Եթե չգիտեմ, նայեք 80-ականները, 70-ականները գիտնականները ոչ ոք պետական ապարատի թույլացում, որովհետև դա դրան միշտ պետությունն է հետևել։ Հա, միշտ պետությունն է հետևել, եթե իրան դու բախտի կմաճուկին տանք կկնգնի։ Ոնց որ ամեն ինչը։ Քեզ պետք է անպայման պետական օգնություն մեդիայի հարցում ու այդ բոլոր այդ մեխանիզմների հարցում պետությունը պետք է հասկանար դրա կարևորությունը։ Ու դրա մանան էր, բայց եթե պետությանն ուշ նմիտք ուրիշ բաներն է, դա չի։ Հետո 10-20 տարի հետո հայտնվում ես այնպես վիճակի մեջ, որ արդեն մի հատ մարդ կարող է ինչ-որ լրիվ հիմարություն ասի, միլիոն մարդ իրան հավատա ոչ թե գիտությանը։ Դե նման փորձ մի հատ տղա արել էր Ամերիկայում, ես վերջերս դրա մասին լսեցի ու ինքը ուներ արդեն 2 միլիոն մարդ իր շարժմանը հավատում էր։ Ինքը գիտեք ինչ է, դերասաններ ու շարժումը սկսել է, չէ, ասում է 70-ականներից Ամերիկայի պետությունը սաղ թռչուններին վերածրել է, ու հիմա բոլոր թռչունները, որ թռնում են երկնքում, այդ պետական դրոնները, որ մեր հետևից հետևում են։ Նա կարա չէ։ Ու մարդիկ ռեալ դրան հավատում են։ Հա, որտեղ է բանը, այդ արդեն մաքր վիճակագրություն է, եթե 5 միլիարդ մարդ կամ 4 միլիարդ մարդ կարողանում է ինտերնետին հետևի։ Ահա։ Ամա ինչ մտկովը տանցնի, ամենա աբսուրդ բանն էլ որ դու ասես, հաստատ մի քանի միլիոն մարդ գտնվելու է, որ ասի հա ճիշտ է։
Այդ արդեն մաքուր մարդկային հոգեբանության մարդ, այդ բոլոր ստատիստիկայի վրա է նստած արդեն։ Քանա, մեզ թվում է։ Դու կապչունի ինչ ես ասում։ Ընդհանրապես կապչունի է ինչ ես ասելու։ Ասա, հաստատ մի քանի միլիոն մարդ քեզ ասելու է, հա, ճիշտ ես ասում, այտենց էլ կա, իրանք կերթվեն էլ, ու իրանք իրոք հավատալու են դրան։ Իսկ օրինակ մի հատ հետաքրքիր հարց է կա, որ ասում են գիտությունը իր վստահությունը կորցրել է շատերի մոտ, նու մեկ էնա, որ մեդիան արդեն դրա մասին շատ չի խոսում, լրիվ է էժան պոպուլիզմ են տալի, մյուսը, որ չգիտեմ, տարիների ընթացքում էթիկական ինչ-որ խնդիրներ է առաջացել, որ գիտությունը ասել այս հարցը ճիշտ է, հետո պարզվել է, որ սխալ է եղել, բայց ինձ թվում է գիտնական մարդկանց մեծամասնությունը հասկանում է, որ գիտությունը հենց այդպես բան է, նոր գիտնականը հին գիտնականի ինֆորմացիան սխալ է հանում ու դրա վրա սարկանում է ինքը։ Ահա, այդտեղ ավելի շատ ոչ թե ճիշտ ու սխալի, նայած ոնց են դա։ Չգիտեմ, օրինակ վակցինաների օրինակով հենց նայեք COVID-ի ավելի թարմ, որ գիտնականները ասում էին, եթե դու վակցինացված ես, չես կարող COVID-ի վարակագիր չես լինում, բայց երրորդ 3 ամիս հետո պարզ դարավ, որ կարաս վակցինացված ես, բայց համվարակես, համվարակվես։ Ու այդ այդտենց կարմիր դրոշ էին սարքել ու ասում էին, տեսեք, գիտնականները մեզ խախտում են։ Սրա պատասխանը շատ հեշտ պատասխան ունի։ Ամբողջ COVID-ի process-ը շատ ուժեղ քաղաքականացված էր։ Շատ, հա։ Ու մեդիային կար։ Այսինքն, երբ որ մենք ասում ենք գիտնականները ասում էին, բավականին դրանով ոչ մի բան չենք ասում, որտեղ պարզ չի, այդ որ գիտնականներն են ասել, իրանց որ տոկոսն ասել, այդ հոդվածները որտեղ են տպվել, այդ հոդվածներով ով է ինտերպրետացիա արել։ Հա։ Ես այդտեղ այնքան հարցեր կտամ, որպես գիտնական լինելով, որ վերջում կպարզվի, որ ընդհանրապես այդպես բան չի եղել։ Այդ մեդիան շատ է սիրում այդպես բաներ գիտնականները ասեցին։ Ինչ անշան գիտնականները ասեցին։ Ես հիմա իմ թեմայի մեջ կոնկրետ ես իմ թեմայի մեջ մենք որ մի բան գրում ենք, ես իմ հետ շատ այդպես բան եղել, ասենք մի հատ հետաքրքիր աշխատանք եմ արել։ Չէ, ինչ որ հայտնագործություն ա էլի, արդեն շատ ուժեղ։ Մեր ինստիտուտը բան ա անում, մեդիային տալիս է այդ հայտնագործության մասին, ու ժուրնալիստներ սկսում են ինձ զանգել։ Երբ որ ժուրնալիստներ զանգում հարցեր են տալին, ես փորձում եմ իրաց հարցերին պատասխանեմ, բայց ես տեսնում եմ, որ այդ հարցերը հայտարարական հարցեր են։ Երկրորդն էլ ու տեսնում եմ, որ իմ տված պատասխանը իրանք չեն հասկացել։ Հետո իրանք փորձում են իրաց լեզվով դա գրեն, մի հատ լրիվ հայտարարական բան է ստացվում։ Հաջորդ օրը տպում են, ես զանգում եմ իրաց, ասում եմ, ես քեզ այդ բան չեմ ասել, դի չես տպում։ Բայց այդ մարդը չի հասկացել։ Հա, նորմալ է։ Պրոբլեմը այն է, որ գիտական ժուրնալիստիկա չկա։ Այսինքն ժուրնալիստներ, որոնք ունեն այդ մինիմալ մակարդակը, որ նույնիսկ իրանք եթե մասնագետ չեն, բայց կարողանան ճիշտ ինտերպրետացիա անեն բանը, այդ մամուլի տարածած հաղորդագրությունը, կամ գիտնականը հետ երբ որ ինտերվյու են անում, կարողանան դա գոնե ճիշտ վերարտադրեն, չփոխեն, համանալ անգրագետ ձևով չփոխեն, որ լրիվ ուրիշ բան ստացվի, որտեվ ես այնպես բաներ այնքան եմ տեսել, այնքան եմ լսել, ես ռադիոյը որ մեկ-մեկ լսում եմ, թե քո Իսպանիայում դա կապ չունի, պատմում են թե գիտնականներն ինչ են արել, գլուխս բռնում եմ, ասում եմ, տեսնես ով է այս մարդկանց սենս ներկայացրել։ Այդ շատ վատ է, դրա համար գիտական ժուրնալիստիկան ֆունդամենտալ պետք է, ու պետք են շատ մակարդակով ժուրնալիստներ, լրագրողներ, որոնք կարողանան գիտությունը հասցնեն ժողովրդին այդ բաների միջով, որտեղ եթե գիտնականները դա չեն անում, որը շատ վատ է, ստիպված դանգրում են ժուրնալիստների ձեռքը, նրանք են ինչ ուզում անում են, դասում եմ այդ խայտալակ բան, փչացած ինչ են ասում, հերախոս, հերախոս էլի։ Ես այդպես մի անես բաներ եմ լսել մի անգամ, որ ծիծաղից չգիտեմ, ծիծաղի թե լաս լինի, այդ աստերոիդների մասին, որ պիտի կան խփեն, սա ասենց ասես, նա անես պատասխանես, լսում ես, ասում ես, տեսնես ո՞նց հա էլի այդ ինֆորմացիան սկզբնական այն աստիճան փչացել, ինչև հասելա, որ մենք լսում ենք, ու եթե ես մասնագետ չլնեի, լսեի, ես ինքս չէր ստացվելու։ Պոդքասթը հավատալու եք։ Հա, այդ շատ լուրջ խնդիր է։ Դա պետք է, բայց հետո երբ որ սկսում ես շփվել շատ լավ ժուրնալիստների հետ, գիտական, տեսնում ես արդեն ոնց է տարբերությունը։ Ինձ ինտերվյուներ արել են հոդվածից հետո մի քանի անգլիացի ժուրնալիստներ, որ արտակարգեր, գիտեն ինչ են հարցնում։ Ու թեմային ծանոթ հետո գրում են։ Ահա, իրենք աստղագետ չեն, իրենք աստրոֆիզիկ չեն։
բայց այնքան արդեն խելացի են, այնքան փորձված են, համ հարցերն են ճիշտ հասկանում, համ հոդվածն են ճիշտ ինտերպրետացիա անում, ու երբ որ իրանք էլ մի բան գրում են, կարդում եմ ես, ասում եմ շատ լավ է, շատ հոյակապ է։ Նման մասնագետներ վերադառնանք մեր հայկական իրականությանը, մեր մոտ գիտության զարգացման խանգարող ամենահիմնական խնդիրները որոնք են ձեր կարծիքով ու ոնց կարանք լուծենք, արդյոք կա լուծում թե չէ։ Մենակ ֆինանսավորումով չի լուծվի, հենց հիմա ես միշտ այդ օրինակն եմ բերում, եկեք 100 միլիոն հենց հիմա տանք Հայաստանի գիտությանը, ինչ անշանք մի տարի հետո մենք 10 հատ Նոբելյան մրցանակ կունենանք, չէ։ Այսինքն այդ մենակ ֆինանսավորման խնդիր չի, ինքը մի քանի ուղություններով գնացող խնդիր է, նախ համալսարանական ֆունդամենտալ կրթությունը պետք է շատ բարձրացվի, համալսարանի ամբիոնները, դասախոսների բանն է, շատ լուրջ մենք դասախոսների որակի ու կուրսերի որակի հարցեր ունենք, ինչ կուրսեր են սովորում ուսանողները, ինչ կուրսը, ինչ են սովորում, այդ ծրագրերի հարցն է, դասախոսների որակի հարցն է, որ ուսանողներին շատ լավ պատրաստես, ու դրանից հետո նոր որ արդեն մտնում են գիտահետազոտական աշխարհ, թե բարի մեջ, թե ինդուստրիայի մեջ, կամ թե մաքուր ակադեմիական, այնտեղ արդեն այդ երկրորդ էտապն է, ֆինանսավորումը այնտեղ է պետք, որ մենակ աշխատավարձ չէ, որ լաբորատոր պայմաններ եւ այլն ամեն ինչը լինի, էլի, բայց մենակ ֆինանսավորելով հենց հիմա գիտությունը ընդհանրենք բանդալով թարց չենք լուծելու, հա, ինքը ավելի կոմպլեքս է գիտությամբ զբաղվելու, ու այդ զբաղվողների մեջ էլի վիճակագրություն կա, քեզ պետք է 100 գիտնական, որոնցից 5-ը լավը կլինեն հետո, չես կարա 100 հատ շատ լավը ունենաս, դա աբսուրդ է, տեղել է աշխատում, էլ նույն վիճակագրության օրենքները ստեղել է աշխատում, դու քանակ պետք է ունենաս, դրա մեջ որակը երևա, այդ ուժեղ մրցակցությունը, որ ասում են, նենց անենք, թո մենակ 5-ը լավեր է լինեն, դες բան չի լինի, պետք է վատին ունենաս, որ լավը լինի, ասենք ճիշտ եմ հասկանում, պետք է շատ գիտնականներ ունենանք, բարձր մրցակցությունը լինի, որ այդ դրանից դուրս գան լավագույնները, տենց է, ինքը տենց է աշխատում, համաշխարհային առումով կարան մրցակցել, խորթային միությունում տենց է, շատ ավարտածները բոլորը գնում աշխատում էին, բյուրականում 5000 աշխատող կար, բայց այդ 5000-ից քանիսը լավն էին, որտեղ այդ 5000-ը կար, այդ 5000-ը չդիներ, այդ լավերն էլ չէին լինի, հասկացա, այդ ներքին մրցակցությունն է պետք, հետո իրանց մեջ այդ բան կա, մարդիկ կան, հետո սկզբում լավը չեն, հետո լավանում են, կարող համասան ավարտել, թույլ ավարտել, պետք է մի քանի տարի հետո ինքը սկսում է իր վրա աշխատել, միանգամից առաջ է գնում, այդ գնահատականներին կպնել, նայել, բան դայել, այդքան բան ճիշտ բան չի էլի, որովհետև ժամանակ ընթացքում հետո շատ բաներ է փոխվում, ժամանակ ես միշտ ասում եմ, հնարավորությունները դուք տվեք, հա, դրա կոմպենսացիան հետո կգա, իսկ օրինակ այն երիտասարդները Հայաստանից, որ ուզում են հիմա գիտությամբ զբաղվեն, գիտնական դառնան, ինչ խորտ կտաք իրանց, հասկան որ ուզում են ընդունվեն համալսարան, ընդունվեն համալսարան կամ արդեն սովորում են, ես մի հատ խորտ իրանք կտամ, որ իրանք հույս չդնեն համալսարանի վրա, իրանք պետք է իրենք ինքնուրույն սովորեն, իրանք դրա ժամանակը ունեն, փորձեն ենց անեն, պայմանավորվեն, որ իրանք չստիպեն դասախոսությունների գնալ, որ գնահատական ստանան, որտեղ դրանից վատ բան չկա, ես 5 տարի համալսարանում սովորել եմ, համարյա ոչ մի դասախոսության ես չեմ մասնակցել, չեմ եղել դասախոսություններին, ինչի, որովհետև գրքով ես սովորում եմ համար տանը, ու շատ ավելի լավ էի սովորում, քան դասախոսությունների ժամանակ, ինչի, որովհետև 10 հատ գիրք ունեի, հոյակապ գրքեր էին, շատ էժան, խորհրդարանությունում գրք, ես ինքս այդ ամեն ինչը շատ ավելի արագ էի կարդում, քան դասախոսությանը, այդ մի ժամում ես կլսեի, մինչև դասախոսը 10 ժամ այդ գրատախտակի վրա այդ սաղ գրում էր, ես 10 էջ արագ կարդում բրցնում էի, հա, ոնց գնամ այնտեղ մի ժամը սկորցնեմ, փչացնեմ, ավելի լավ է տանը կսովորի, բայց հա, ամեն մարդ չի, որ կարդալով է կարողանում սովորի, բայց դե դրա համար հիմա սկսել են ինտերնետում շատ լավ կուրսեր կան, օնլայն կուրսեր կան, կարաս գրվես, բանում կարաս գրքեր վերցնես եւ այլն, այսինքն հույսդ այդքան չդնես քո դասախոսների վրա, որ իրանք քեզ մի բան են սովորացնելու, այդա ուրիշ ձև չկար, եթե շատ լավ դասախոսներ լինեն, շատ լավ կուրսեր լինի, ու դու էլ այտենց կարողանում ես սովորես, հա, գնա սովորի, բայց եթե դու շատ-շատ ես ուզում սովորես, ու դա չկա,
դրա ելքը դու կարաս գտնես, որտեվ ինտերնետով կամ գրքերով, բաներով, ու հետո կոնսուլտացիաներ անես, թե կուզ օնլայն, թե կուզ գիտնականներ, ինչ-որ։ Հա, առաջ գնաս էլի, այտենց չի, որ այդքան լրիվ անհույս միջակում է։ Ու հետաքրքիր է, գիտեք, որնա, որ շատ ուսանողները համաչում են անելու, ես էլ էի դրանից համաչում ու շատ ուշ հասկացա, որ անգամ համաշխարհային մակարդակի գիտնականներին, դու եթե իր email-ը online գտնես համալսարանում, իրան հարց գրես, մեծ ամասնությունը պատասխանում է։ Հա, պատասխանում։ Ես միշտ պատասխան, ես էլ այդպես դեպի չեմ հիշում, ինչ որ ուսանողից մի բան հարցներ, ես իրան լավ, այդ սաղ չհաս, չբացատրեի, բան չնի, այդպես բան չկա։ Հա, հետաքրքիր բան ասեմ, երբ որ զրահումը Google-ը անում, երրորդ ամենատարածված բանը Google-անող բանը ձեր email-ն էին հարցնում։ Հա։ Սա կամ արդիք ձեր email-ը նայում են, որ ինչ որ հարց գրեն։ Ու այդ ընդունված պրակտիկա դուրս օրինակ ես թվում ես կուզեի որ մեր ուսանողները հասկանան որ դու ցանկացած համաշխարհային մակարդակի գիտնականի ու չեմ ասում են համարը բոլորին կարաս հասնես հարցտաս այդ մարդիկ շատ բաց են ճիշտ է հետո մի հատ մեծ պրոբլեմ կա ուսանողները իրենք որ մի բան չեն հասկանում վրաս հրաժարվում են հուսաթափվում են բան են անում բայց այդ չհասկանալը երկու բանից է գալի մեկը որ շատ վատ ագրած չես հասկանում ու 90%-ը հենց տենց էլ կա դրա համար շատ կարևոր է որ դու 5 գիրքից դա կարդաս որովհետև այդ գիրք գրելն էլ է արվեստ մեծ մասը շատ վատ են գրում հա ահա որ վատ են գրում ու մինչև դու փորձ չես ունենում այդ գրքերից հասկանաս այդ մարդիկ ինչ են ուզում ասեն չես կարող հասկանաս որովհետև քեզ թվում է դու հիմար ես չես հասկանում բայց իրականում գրողներն են հիմար որովհետև շատ վատ են գրել բաներ կա որ կարողա շատ հեշտ գրեին, շատ պարզ գրեին, բայց պրոստը վատ են գրել այդ մարդիկ, լավ չեն գրում։ Հա, դա էլ արվեստ չէ։ Հա, միանշանակ։ Լավ գրել, լավ բացատրելը բան է, էլի։ Ու այդ ուսանողները պետք է այդ բանը լավ հասկանան, որովհետև ես հիշում եմ մեր կուրսից էլ շատ երեխեք էին, որ գնում էին դասախոսության ու հուսադափվում էին, ապա դասախոսը խայտառակեր բացատրում։ Ես գալի լսում եմ, ես գիտեի արդեն այդ բանը, ես դա սովորել եմ։ Գնում էի դասախոսությանը նստում էի, ասում էի, ո՞նց է բացատրում այս մարդը, խայտառակությունա։ Այս երեխեք բան չեն հասկանում, եթե տենց դու բացատրես են ու տենց էլ լինում էր։ Հա, տենց էլ լինում էր։ Շատ բան է լինում։ Հեշեմ խոսում որ դասախոսներ էլ կային, որ դիտավորյալ ենքան վատ են բացատրում, որ ոչ մի բան չհասկանա։ Որ այդ քննություններին սկսեմ բոլորին բան անել, ասենց իրանց համար է տենց էլ կան դասախոսների աշխարհն էլ մարդիկ են իրանք էլ են մարդ են էլի մարդիկ կան ուզում են իրանց կարևոր է բան որ իրանց բանը մենք շատ կարևոր ենք դու դա չես հասկանա ամբողջ կուրսում կարողա մի հոգի հասկանա մնացածը չեն հասկանա այտենց ինչ որ էժան ինչ որ պրիմիտիվ բաներ ես դրան եմ հանդիպել գիտեք իսպանիայում շատ են տենց դասատուները դասատուները դասախոսներ են դեղնացած դասախոսներ կան որ արդեն համասարան կյանքում ոչ գիտությունը զբաղվել է կյանքից դժգոհա չգիտեմ իրա պերսոնալ մարդին ինչ որ պերսոնալ կյանքի պրոբլեմներ ա ունեցել է ça բանը թափում է այդ սարողների վրա հա ցավալի է հա հա ինքան այդ աշխարհը տենց աշխարհ է այդ աշխարհի ձևն է հիմա մեր աշխարհը սենց է այս ուսանողը պետք է հասկանա որ դու հույսը չտնես այդ դասախոսների վրա կամ այդ համակարգի վրա դու մի բան ուզում ես սովորես գլխի ճարը տես Հա գնաս սովորի աշխատի փորձի հասկացի լավը դասախոսը լավն է շատ լավ լավը չի չես հասկանում գնամ քնքիրը դու լուծի չես կարող աշխարհին մեղադրես թե ինչի ասենց արդյոք սենց է վերջ մոտ եթե դու խելոք ես ուժ ունես էներգիա ունես գնա քնքիրները լուծի ու ինչ որ բան արա փոխի ինչ որ բան արա փոխի տենց է աշխարհը աշխատում այդ ճիշտը դա է Հա, այդ Սթիվ Ջոբսն է շատ լավ ասում։ Հա, այդ մարդիկ իրանք տենց են եղել։ Մարդիկ տենց իրանք այդ գծով, իրանք այդ մանբրանությամբ հասնում են ինչ-որ բան, որտեղ հույսները իրանք վրա են դնում։ Հա։ Հույսը քո վրա պետք է դնես, ոչ կո դասախոսի վրա դնես, ոչ կո բանի վրա, ծնողների վրա դնես, ոչ ինքե, ոչ մի բանի։ Դու քո հույսը քո վրա ես դնելու։ Մենակ ծովորելու ես, աշխատելու ես, ինչ-որ բանի հասնելու ես։ Վերջ։ Երկրորդ բան չկա։ Մենք ոդկասթի վերջում միշտ մի հատ տրադիցիոն հարց ունենք։ Որն է ձեր մոտիվացիան ամենառոտ արթնանալու, շարունակելու անել այն ինչ որ դուք անում եք։ Ահա իդեաներն են, որտեվ ինչ որ բաներ մտահղացումներ ունես, ամենակա վերես կամ ասում ես, տեսնենք հիմա սա սենց անենք, որ սա ստացվի, հետո սենց կանենք։ Այդո հիմա պետք է սա անել, սա հետաքրքիր է, սա երբեք չեմ արել, փորձեմ սա անեմ։ Հա։ Այդտենց հետո որ վանթացքում տարբեր որ ինֆորմացիա է ստանում,
այդ իդեաները կարան փոխվեն, զարգանան, այն մյուս օրը սենց, մի օր մի քիչ վատ գնաց, մյուս օրը, բայց դա հետաքրքիր է, որ դա ցախ process է։ Հա։ Երբ որ process ունենում, մի քիչ հասկանում ես, որ դա process է, այդ process-ի ժամանակ նաև հասկանում ես, որ երբ որ բաները սկսում են չստացվել, ըհը, այ շատ լավ է, որովհետև նշանակում է սկսում ես խել քաղաքել մի քիչ, որ բանը սկսես լուրջ դրանց դեմ կանգնել, որովհետև երբ որ ամեն ինչը սաղ ստացվում, ամեն ինչը շատ լավ է, մարդը մի քիչ պարազիտ է դառնում, չէ՞։ Հա, հարմարում է, հարմարում է, բան, տենց, բան, դրա համար պետք են այդ պրոբլեմները, որ քեզ միշտ զարթուն պահեն, արդեն պահեն, որ ասեն իրոք է, որտեղ ապրում ես ու դեռ կաս։ Հա, ապրում ես ու կաս, ու դժվարությունները, դժվարությունները քո համար է, գնա հաղթահարի։ Այդ դժվարությունները կարան լինեն պետության կողմից, հազար մի դժվարություններ աշխարհա, աշխարհա, դուստեղ ես ապրում, Պողոսը չգիտեմ որտեղ ապրում։ Նա իր դժվարությունները ունի, դու քո դժվարությունները ունես։ Երկու ձև ունես, կամ պետք է ասես, ես գործ չունեմ, չեմ ուզում ոչ իման այդ պայքարեմ, գնաս միտեղ ինքնասպան լինես, կամ էլ պետք է ասես, չէ, ես պետք է պայքարեմ, ես պետք է առաջ գնամ, կսովորեմ, ուրմա պարկաստու դրա հնարավորությունները, թե ինտելեկտում բան շատ կա, դա է, որն ես դու ընտրելու, կեզանից է կախված։ Ու երևի մեկ-մեկ երկնքին նայն սուտենաս ինչ հետաքրքիր բաներ կա։ Այո, էդ էլ կա, էդ էլ կա։ Կարևոր չի մարդը ինչ անում, կարևորը որ ինքը ձգտում ունենա։ Կարող է մարդը փողոց ամաքրում։ Ահա։ Ոչ մի բան դրա մեջ չկա։ Աշխատանք։ Աշխատանք, հա։ Բայց եթե ինքը ուզում ամբողջ կյանքն էլ փողոց մաքրի, դա շատ վատ բան է։ Հա։ Այդ է շատ վատ է։ Այդ NASA-ն հա տենց հետաքրքիր պատմություն ունի։ Ասում են, երբ որ NASA-ի մակրուհուն հարցում ես դու ինչով ես զբաղվում, ինքը ասում է մենք օգնում ենք մարդկանց լուսին ուղարկենք։ Ձեզ շատ շնորհակալ եմ, շատ հետաքրքիր է։ Ձեր բռնած գործին հաջողություն։ Մերսի։